Հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, ծնվեց սահմանազատման պրոցեսից, հետո շատ սահուն անցավ այլ քաղաքական թեմաների, բայց մենք Վայ, դսկե, դու Արզականցյանին տվիր անցար, ու ջոկը մեկ, որ սրա ձեռը 25 տարի պաչել են, փող են տվել պաչելու համար, ես քո Ալեկ պապով ցավը տանեմ, դսկե, քո մասին անեկդոտ կար. Երեխան գնում է Դևիդ Կոպերֆիլդի համերգին, գալիս է տուն, հորը պատմում ա պապ, պապ, Կոպերֆիլդը դեմքա, ֆոկուսնիկա, պապ, Կոպերֆիլդը պրոստինը գցում ա սամալյոտի վրա, սամալյոտը անհայտանում ա, պապ, Կոպերֆիլդը դեմքա, բալես, ամենալավ ֆոկուսնիկը քո քերինը, մորը դախբերը, են կոլյան, որ երրորդ բաժակից հետո պրեզերվատիվ ա դառնում. Լավ, այս ուտի տիրացու, ինքդ քեզ խափում ես, ինքդ քեզ ստում ես, բոլորին վարկաբեկում, բոլորի կողմից արամարվում, ինքդ քեզ հուսադրում, ու այդքանից հետո հանդես գալիս որպես ճշտության արքա, ճշտության պայքարի ասպետ. Սուտ, բոլորը սուտ. Բոլորն էլ արդեն զզվել են քեզանից, քո ցինիկ ռոժից, քո գողական բարապաշարից. 70-ականներին երրորդ մասում մի տվա կար, ծուցապակաս հոգեկան հիվանդ տվա էր, անունը Գայդար. Լեզուն մոտ 1 մետր հանում էր։ Նստում էր տրամբայ ու բավականին հեռվից, լեզուն կպցնում մի որևէ աղջկա այդին ու դրանից կայֆ էր ստանում։ Հիմա քոնն են, հերթով շրջելով նախարարություններն ու գերատեսչությունները, նույն Գայդարի պրիոմն ես անում, կայֆ ստանում ու արամարված, բայց հաղթանակացի կարգավիճակով հեռանում։ Ֆի եկար, ֆի գնացիր։ Ասելիք չունես, իսկ ասելիք չունեցովը հաստատ չի կարող անելիք ունենալ։ Իսկ ասելիք չունես, որովհետև ծրագրեր չունես, ծրագրեր չունես, որովհետև տնտեսությունից, քաղաքականությունից առհասարակ գաղափար չունես։ Դու նույնիսկ մակերեսային կարգավիճակով աշխարհագրություն չգիտես, Հայաստան պետության սահմանների մասին մոտավոր պատկերացում անգամ չունես։ Ում անունը տալիս են, իրոնիկ ոճով, յանի արամարած ունես, հարցնում ես խի էտենց մարդ կա։ Մտածում ես, թե կարող ես մարդկանցից թաքցնել քո ներքին դատարկությունը, չի ստացվում, ավելի ծանր վիճակի մեջ ես գցում ինքդ քեզ։ Քանի անգամ գորալով բաներ ասիր ու հաջորդ իսկ օրը հերքեցիր, պիս վերցնելով, որ դու քրոնիկ ստախոս ես։ Դու դեռ իշխանության չեկած արդեն բոլորին կախաղան ես անում, թքում օրենքների վրա, թքում նույնիսկ սահմանադրության վրա ու այդ խելքով ուզում ես երկիր կառավարել։ Դմբու ես տիրացու, շատ ես դմբու։ Ես քեզ չեմ ասի, թե վերջաց շու քո կլոնադան, քո կապիկությունները, թող այդ մասին մտածեն քեզ նմանին օրնած քո հայրերը, որոնք իբրև մի լավ վիճակում էին, ընկանը լավելի նվաստ վիճակի մեջ։ Շարունակիր ապրել այդպես նողկալի ու արամարված։ Ֆուսական հայ թերմածքը ծածկված վեղարով ու թուն դասկայնականի հնոտի շինելով, այլանդակում է այն ամենը, ինչը առաքինի է, ինչը վեհ է, ինչը արարչագործական Հայաստանի քվինտ էսենցիան է։ Հայության գերագույն արժեքը պատմական անհրաժեշտությամբ Հայաստանի պետականությունն է, մնացած ամեն ինչը ստորադաս է տվյալ գերագույն արժեքին։ Այլ մտածողությունը տանում է ազգային դավաճանության։ Եվ հակահայաստան է։ Մարիա Զախարովան խրված լինելով Բուչայի ոչակորցությունների թնջուկում, իսպար մոռացել է Վազգեն Կիրանցուն Երևանի փողոցներում ու քաղաքական հետնախոշերում։ Իսկ դուք գիտեիք, որ Արցախից բռնի տեղահանված բոլոր այն արցախցիները, որոնք բանկերում գրավադրել էին իրենց ոսկիները և գումարները ծախսել էին, պարզվում է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ֆինանսների նախարարության հետ համատեղ։ Ցեսիայի զիջման պայմանագրով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարկերից գոյացած պետական բյուջեից բոլորի ոսկիները վճարում է և անվճար վերադարձնում իր տերերին։ Հիմնականում արցախցիների ոսկե գրավները գտնվում են Արցախբանկում, Արցախբանկում և որոշ վարկային կազմակերպություններում, ու հիմնականում այդ բանկերի և վարկային կազմակերպությունների սեփականատերերը հանդիսանում են արցախցիներ։ Աջակցությունների մասին դեռ շատ կգրեմ, կիմանաք, թե ինչքան շատ աջակցություն է տրամադրվում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից բռնի տեղահանված արցախցիներին։ Ու այսքանից հետո Հայաստանում գոյություն ունեն մի շարք արցախցիներ, որոնք թե պատերի տակ, թե սքեմավորների հագուստի տակ, վնգստալով պահանջում են Հայաստանի Հանրապետության իշխանության հրաժարականը, նրանց անվանելով Արցախը հանձնող, բայց մոռանալով, որ Արցախի լուծարման պայմանագրի տակ չկա Հայաստանի Հանրապետության որևիցե պաշտոնյայի ստորագրություն։ Բագրատ Սրբապիվ ցույց չունենաս, հեվաշրջման ձեր ջանքերն արդեն ձախողված է, քանզի Վարաբավյան կլանը և դաշնակները Հայաստանում հավերժ մերժված են։ Այ ուտող ուրացողներ։
Խոսքս հանրահավաքներին մասնակից այն արցախցիների մասինը, որ շուրջ մեկ ամիս հրապարակից տուն չեն գնում, իրենց ասելով Արցախի համար են փողոց ելել, այն դեպքում, երբ պայքարը Տավուշի համար է, «Էս ու՞մ եք հիմարացնում, Արցախի համար Արցախում պայքար էիք, ու չհանձնեիք, հիմա միացել եք սրբապիվ ծախված Բագրատի հանրահավաքներին, որի հետևում լավ էլ գիտեք, որ թաքնված է ձեր հարազատ քոչը»։ Բաղո հենց այնպես չէր, որ ձեզ տնական դարեց, բերեց, լցրեց Հայաստան, որ Հայաստանն էլ ձեր ձեռքով քանդեք։ Ու ձեզ թույլ եք տալիս վարչապետիս հրաժարականը պահանջեք, ձեզ ում տեղն եք դրել, դուք եք վարչապետին ընտրել, որ հրաժարական պահանջեք, իմպիչմետ հայտնեք, եթե այդքան դուխ ունեք, սլակները ուղեք քոչի դեմ, որ ձեզ համոզել բերել է Հայաստան, որ իր համար հեղաշրջում իրականացնեք, չհաջողելու դեպքում ինչ է անելու ձեզ հետ, դա էլ չգիտեք։ Դուք Արցախը Սամբել Շարամազյանից պահանջեք։ Մեր միամիտ, բարի, համբերատար ու կամեցով վարչապետն էլ ամեն անգամ ձեզ դիմելիս հարգանքով ասում է Արցախի մեր քույր ու եղբայրները ու ամեն ինչ անում է, որ ձեզ տուն ու տեղի տեր դարձնի, իսկ դուք ոտքի տակն եք քանդում։ Միացել եք օտարերկրե երկրկերին ծառայություններ մատուցող լրտեսներին, հինգ հրճարասեն գործակալական ցանցի գործակալներին, այ անինքնասեր փողի մեռած քոչի խամաճիկներ, իրոք որ ձեզ ոչխարի հոտի տեղ է օգտագորում նրա արյունոտ փողերի գերին եք դարձել։ Ուր քշում է այն կողմն եք գնում, ասի մերեք, կմեռնեք, դուք ընդամենը դա եք, ասկի դավաճան, փովի մեռած անիքնասեր ոչնչություններ։ Ոչ միայն քոչը, այլ իր լակոտնը ձեզ հրամայում, դուք այդքան ցածր մարդ եք, որ գրամոլ մանկուրտներ։ Քոչը ձեր նման ծախվովներին, փովի մեռածներին, փովի համար իրեն աննացոր ծարայովներին, ճիշտ որ ակուն տվեց ու հորդորեց, դուք հայ ասկին լավ չեք ճանաչում, նրանք փողի մեռած ասկ են, մի քանի կոպեկ կտանք, ու ամեն բան մեր ուզածով կլինի, դուք էլ ձեր դիրքը կունենաք իրոք փողոց դուրս եկածներին ոչխարի հոտի տերը օգտագործում։ Եթե մի փոքր ինքնասիրություն, արժանապատվություն ունենանք, բոլորդը լավ իմանալով, որ քոչը թուրքի տղա է, նրա հրահանգները չեք կատարի, որ այս թուրքի տղային կրկին իշխանության բերեք, այն դեպքում, երբ լավ գիտեք, որ անկաշար ժողովուրդը նրան ատում է ու թույլ չենք տա երբեք։ Նրան ձեր աջակցությունը նույն ատելությունը տացում ենք ձեր հանդեպ։ Լավ, ասենք թե մի քանի օր էլ ձգվեն այս հանրահավաքները ու դուք վարձատրվեք, բա հետո երբ ամեն բան խաղաղվի, ինչպես եք նայելու մեր հայաստանցիների աչքերին, ինչ վերաբերմունք եք սպասում նրանցից։ Դուք ձեր մի փոր հացը մի հոր հացով եք ծախում, այսքան ասելը, բացատրելը ձեր մոտ ոչինչ չի փոխում, ցավալի է։ Ինչքան ուժեղ է ձեր մոտ փողի մոլուցքը, որ այս ամենն իմանալով չեք հրաժարվում նրա խամաճիկը լինելուց, ձեր երեխաներին քոչի հայի արյունոտ փողերով եք կերակրում։ Բա դուք հայ եք։ Հանկարծ չասեք, թե հայրենասիրությունից դրդված եք փողոց թափվել, ձեզ չենք հավատում, այդ հայրենասիրությունը Արցախում պետք է ցույց տնեիք։ Հիմա եկել եք օգնեք քոչին, որ մեզ պետականազրկի, թույլ չենք տա։ Այսինքն ինչ եմ ասում, անգամ Բագրատ սրբազանցն իր հավատքը սարեցրեց քոչի խոստացած մեծ գումարների դիմաց։ Լակոտի նման ընկել է փողոցները և իր անելիքն ու խոսելիքը չիմանալով, սպասում է, թե քոչն ինչ հրահանգներ, ցուցումները տալու, հայտնվել է ողորմելի, տհաճ իրավիճակում, բայց դեռ դիմադրում է, չի ուզում խոստովանել պարտությունը։ Բագրատ սրբազանց հիշիր միշտ էլ բարին է հաղթում չարին։ Աստված խոհեմություն, իմաստություն, ամոր կամ պարգևի մեր վարչապետին, որ այս լաբիրինթոս հիշեցնող ծուղակից պատվով դուրս գա ու մեր երկիրը հեռու պահի հազար ու մի փորձանքներից։ Աստված պահապան քեզ վարչապետիս։